Եկեք հասկանանքի տաղավարում մենք Սոնա Աբրահամյանը եւ Ալիտա Չիլինգարյանը շարունակում ենք քննարկել կարևոր սոցիալական հարցերը։ Մենք գրում ենք դիմակներ եւս մեկ անգամ հիշեցնելով, որ դրանք ոչ թե սահմանափակում են մեզ, այլ հակառակը օգնում են վերադառնալ մեր առօրյային եւ աշխատանքին։ Միևնույն ժամանակ այսպես մենք հոգ ենք տանում մեր հարազատների եւ ընկերների մասին կանխում վարակի տարածումը կրիր դիմակ փրկիր կյանքեր։ Աշխարհի շատ երկրներում արդեն գրանցվել է կորոնավիրուսի դեմ պայքարի դրական դինամիկա։ Այդ երկրներից շատերը այլ սահմանափակումների կողքին որոշ փուլերում նաեւ պարտադիր են դարձրել դիմակներ կրելը։ Չեխիայում դիմակ կրելը պարտադիր է մայիսի 18-ից, այս սահմանափակումները մասնակիորեն համվեցին միայն մայիսի 25-ին։ Հիմա Չեխիայում դիմակ կրելը պարտադիր է միայն հանրային տրանսպորտում եւ այն տարածքներում, որտեղ սոցիալական հեռավորություն պահպանելը հնարավոր չէ։ Օրեր առաջ հասանելի դարձավ կորոնավիրուսով ինքնամեկուսացածների քարտեզը։ Այս քարտեզի վրա 50-ից 100 մետր շեղումով կարելի է տեսնել կորոնավիրուսով տեղում ինքնամեկուսացվածներին։ Ինքնամեկուսացածների անձնական տվյալները չեն հրապարակվում, պարզապես մարդիկ կարող են տեսնել, արդյոք իրենց շենքի մոտակայքում կան նման քաղաքացիներ։ Այս քարտեզը արդյոք մեծացրել է հավանականությունը, որ մարդը, ով գտնվում է ինքնամեկուսացման մեջ, չի դուրս գա խանութ, չի շփվի մարդկանց հետ։ Կարող են լինել վարակակիրներ, ովքեր տունը նստած են ու հատուկ դեն չեն հանում, որ հանկարծ հարևանները չիմանան։ Իսկապես մենք ունենք անձնական տվյալների հրապարակում այս քարտեզի միջոցով։ Պետք չէ մտածել, որ եթե ճշնամին անտեսանելի է, ուրեմն գոյություն չունի։ Մեր լրագրողը զրուցել է քաղաքացիների հետ հասկանալու համար, ինչ հաճախականությամբ են իրենք օգտվում ինքնամեկուսացածների քարտեզից։ Դիտենք ռեպորտաժը։ Հունիսի 18-ին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը Facebook-յան իր էջում նոր կորոնավիրուսի դրական թեստով ինքնամեկուսացած քաղաքացիների քարտեզ հրապարակեց։ Նախարարի հրապարակումը միանշանակ չընդունվեց հատկապես տարբեր սոցհարթակներում։ Օգտատերերը սկսեցին խոսել մարդու անձնական տվյալների պահպանության և պաշտպանվածության մասին։ Իսկ քարտեզը մշակած էլեկտրոնային առողջապահության ազգային օպերատոր ընկերությունը հենց անձնական տվյալների պահպանության սկզբունքից ելնելով է երևացող կարմիր կետերն արձանագրել 50-ից 100 մետրի տատանումով։ Քարտեզի նպատակն է տեղեկացնել, որ տվյալ տարածքում կա վիրուսակիր ինքնամեկուսացած քաղաքացի, որը հոսպիտալացված չէ։ Արդյոք քարտեզի հրապարակումից հետո հայաստանցիների հանդուրժողականության եւ զգոնության մակարդակը բարձրացավ ու քաղաքացիները սկսեցին նոր կորոնավիրուսին վերաբերվել որպես անտեսանելի թշնամի։ Անկեղծ որ լինեմ, ես դեռ 3 ամիս առաջ էի ասում, որ պիտի իմանամ։ Ես իրավունք ունեմ իմանալու իմ շրջապատում կա հիվանդ թե չէ։ Եվ կարծում եմ, այդ գրիպով կամ թոքաբորբով հիվանդանալը ամոթ չի, դա որոդ չեն, որ ամաչեն դրանից։ Կարծում եմ, այն մարդիկ, ովքեր այդքան էլ լուրջ չէին վերաբերվում, մինչև դրա տարածումը ավելի լուրջ կսկսեն վերաբերվել։ Բավականին օգնեց, եւ մարդիկ պետք է շատ ուշադիր լինեն դրան։ Շատ-շատ ուշադիր։ Օրինակ, ամեն ինչ անում ենք, որպեսզի այս վիճակից դուրս գանք։ Երբ որ նայում եմ, թե մարդիկ ոնց են արձագանքում, երբ որ իմանում են իրենց մոտ գտնվող վայրերում կան վարակվածը, իրենց վերաբերմունքը սկսում է փոխվել, գոնե արտակարգ դրության որոշակի կանոններ պահելու շրջանակում այս դեպքում կրել է ուղակի։ Ուղակի որ իմանանք որտեղ ինձ, որ տանն է, որից կարելի է ապահովագրվել, ում հետ կարելի է շփվել, ում հետ ոչ։ Մենք Շպիոն Օնոյի տեղը միշտ իմացել ենք, այսինքն մենք բոլորս իրար ճանաչում ենք։ Տոլերանտությունը այստեղ ոչ մի նշանակություն չունի։ Մենք իրար գիտենք, ում հարգում ենք, ում անտեսում ենք։ Հայկական ընկալման մեջ ընդհանրապես բավականին վատ վերաբերմունք կա վարակվել բարին, վարակակիր բարին, որը խնդիր է, միանշանակ խնդիր է, սակայն կարծում եմ ժամանակի ընթացքում, որ մարդիկ հասկանում են, անխուսափելի է, բոլորին էլ կարող է ապնել անկախ նրանից, ինչքան լավ ես պաշտպանվում եւ այլն։ COVID-19-ի քարտեզի կարմիր նշումները մեկ ժամ հաճախականությամբ փոփոխվում են եւ թարմացվում, իսկ նպատակը մեկն է՝ լրջության եւ զգոնության բարձրացումը համավարակի օրերին։ Այսօր մեր տաղավարում առողջապահության նախարարի խորհրդական Աշոտ Սարգսյանն է, բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Ռեպորտաժում մենք լսեցինք քաղաքացիների կարծիքներ քարտեզի ազդեցության մասին, հա, մարդիկ ասում են, որ նախ եւ առաջ մենք իրավունք ունենք իմանալու, թե մեր շրջապատում որ տարածքներում եւ որքան մոտ կան ինքնամեկուսացվածներ, ինչպես նաեւ իմանալուց հետո մեր վերաբերմունքը որոշակիորեն փոխվում է, մենք զգոնանում ենք։ Դուք կիսում եք այս կարծիքը եւ առհասարակ տեսնելով այսօրվա իրականությունը, ինչ եք կարծում, քարտեզը որոշակի ազդեցություն ունեցավ այս առումով թե ոչ։ Իմ կարծիքով մեծ ազդեցություն ունեցավ, քանի որ ցավոք սրտի մեր քաղաքացիների մի մասը
միջև իր տուն չի մտնում, այդ վարակը ինքը չի ընկալում, դա որ ինքը գոյություն ունի էլի։ Հիմա Քարտեզի հրապարակումից հետո ես կարծում եմ շատ կարևոր է, որ 50-100 մետրը պահպանվի, զուտ անձնական տվյալների պահպանման հետ կապված, բայց շատ կարևոր է, որ քաղաքացին թեկուզ բակ դուրս գալուց իմանա, որ իրենց բակում կա։ Ես ձեզ կարող եմ նույնիսկ դեպքեր պատմել, երբ որ քաղաքացի մոտ հաստատվում է, որ դա դրական է, արդյունքը տեստի, հա, իրան պետք է տեղափոխեն հիվանդանոց, ինքը խնդրում է, որ շտապ օգնությունը գա գիշերը, որ հարևանները չտեսնեն։ Ցավոք սրտի մենք շատ ենք կախված մեր հարևանների կարծիքներից եւ ընդհանուր այլոց կարծիքներից, ու դա շատ ժամանակ վնասում է եւ վտանգում է։ Տվյալ դեպքում, Քարտեզի առկայության դեպքում, մարդիկ կարող են տեսնել, որ այո, մեր բակում կա ու պետք է լինել ավելի զգույշ, որովհետեւ կարող են լինել վարակագիրներ, ովքեր տունը նստած են ու հատուկ ձեն չեն հանում, որ հանկարծ հարևանները չիմանան։ Դա շատ մեծ խնդիր է, որովհետև այդ նույն չիմանալու պատճառով այդ մարդը իջնում է խանութ իր համար առևտուր անելու, հա, այսինքն էլի ոչ մեկ չգիտի, պետք է պրոստա ընդհանուր ընկալումը փոխել, որ դա դատավճիր չի, ուղղակի պետք է լինել ուշադիր, զգոն, որ չվարակվել։ Կան կարծիքներ, որոնք շահարկվում են նաև օրինակ համացանցում, մարդկանց որոշակի խմբերի շրջանակում, եւ ասում են, որ այս քարտեզը գուցե ուշացմամբ է հրապարակվել եւ շատ ավելի շուտ պետք է հրապարակվեր։ Դուք կարծում եք, որ ավելի արդյունավետությունը կմեծաներ, եթե մի փոքր շուտ հրապարակենք, թե հենց այս պահն էր այն ճիշտ ժամանակը, երբ որ մենք պետք է գնայինք այդ քայլին։ Չէ, ես կարծում եմ, որ հենց այս պահին դա ճիշտ էր, որովհետեւ տեսեք, եկեք փորձենք մի քիչ քրոնոմետրաժով հետ գնանք ու հիշենք առաջի մի քանի հաստատված դեպքը, հենց նույն համացանցում ոնց սկսեցին քննադատվել։ Այսինքն մարդկանց անձնական տվյալներն էին քննում, նկարներն էին քննում, գցում էին ցենց, հա, այսինքն ծաղրում էին կամ վարկաբեկում էին, մի խոսքով։ Դա շատ տահաճ process է, ու դրա համար ինձ թվում է հենց այդ սկզբից էլ համացանցում այդ մոտեցման շնորհիվ էր, որ մարդկանց մեջ են, որ ամոթավոր իմանան զգացողությունն է առաջացել ու փորձեցին բան անել, հա։ Այն ժամանակ, երբ որ դու ունես մի քանի վարակագիր, դա իմաստ չունի, բայց երբ որ դու ունես համատարած վարակ, այդ դեպքում քարտեզը շատ օգտակար է հրապարակել, որ այն քաղաքացիները, ովքեր որ բազմաբնակարան շենքում են ապրում, ու այն քաղաքացիները, ովքեր մեծ բակերում են, հա, որ իրանք տեղեկացված լինեն ու լինեն զգուշ։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, եթե մենք դա անենք մի փոքր ավելի շուտ, երբ ունենք օրինակ 1 տասնյակին միջև հասնող դեպքեր, սա կլիներ ավելի անվանական եւ այս մարդիկ ավելի խոցելի կդառնային, մինչդեռ հիմա, քանի երբ որ համատարածը, եթե չեմ սխալվում, Մարտունիում էր, որ պատի վրա գրել էին ստեղ վարակագիր կա թե ինչ։ Հիշեք մոտեցումը։ Նաև այլ երկրների օրինակներից վերցնենք, որ նույն Ուկրաինայում քարերով էին դիմավորում կարանտին տարվող մարդկանց։ Դա շատ սխալ էր։ Իրականում դա ընդհանուր առմամբ նման մոտեցում, դա մեր հայրենակիցներն են, որոնք կարող են հիվանդանալ ու մենք իրանց կբուժենք եւ կճանապարհենք տուն։ Նրան չի կարելի վերաբերվել որպես, չգիտեմ, ծանր բան, դատապարտելի բան, որ այդ մարդը իրան վատ չզգա։ Ես ձեզ ավելին ասեմ, ու կուզեմ, որ մեր հերոստատիտողները դա ֆիքսի, դա կարող է լինել յուրաքանչյուրի հետ, ու դա առաջի հերթին մեր մոտ եկող մարդկանցից մեծ մասը, դե այս 4 ամիսների ընթացքում շատ ենք շփվում, դու զգում ես, որ իրանք ավելի շատ ստրեսային իրավիճակում են, քան հիվանդությունից տուժած, որովհետև նոր բառը կորոնավիրուսից առաջ, հա, նոր բառը շատ վախացնող է, որովհետև մենք լսում ենք, որ չկա պատվաստում դեռ աշխարհում, հա, չկա կոնկրետ դեօրայք, որը հենց կորոնավիրուսը կբուժի, կա օժանդակող, ու մարդկանց դա վախացնում է, մարդիկ վախում են նրանից, ինչը տեսանելի չի, մարդիկ վախում են նրանից, ինչը ըստ այսօրվա ունեցած ինֆորմացիայի դեռ դեօրայք չունի բուժման համար։ Եթե մենք ուզում ենք շուտ ազատվենք կորոնավիրուսից, մենք պետք է, կարծում եմ, 1 ամիս բոլորս միասին, ոչ թե ես դիմակ չեմ կրում, դրա մեջ ինչ-որ, ոնց ասեմ, պատկերացրեք, շարժումներ կան արդեն, ինչ-որ մարդիկ շարժումներ են ստեղծում, որ ՏՊՊ-ն դիմակ կրելը դաստրկություն է, չգիտեմ, ինչ-որ ասած հիմար բաներ են անում։ Սկզբունքայնության խնդիր են դնում։ Ուստի գիտեք խնդիրը որն է, պրոստ ես ուզում եմ, որ այդ կարդացող քաղաքացին ընդամենը մի պահ
սենց կանգ առնի իր մտքերով ու սենց ընկալի վաղը մյուսօր կարող է ինչ-որ մեկը ասի գոտին աստրկություն ժամացույցը կապում եք ձեզ չիպավորում են չգիտեմ շուտ հիմար սենց թեզեր են տանում առաջ ու կար մարդիկ որ այդ վախի անորոշության բան ասենք սկսում են ինչ-որ վերլուծություններ պետք է հասկանալ որ սա ժամանակավոր բնույթ է կրում այսինքն այո մենք հիմա մի քիչ անհարմարություն ենք տանում կրում ենք դիմակներ մեկ ամիս բոլորս համախմբված կարող ենք դանել, բայց սա ժամանակավոր է։ Գուցե սա է պետք մարդկանց նաև գիտակցության մեջ մտցնել։ Դե ժամանակավոր, տեսեք, եթե մենք հիմա ես կոնկրետ հիմա ասեմ, որ դա ժամանակավոր է, դա կարելի է ասել որպես պաշտոնական հայտարարություն։ Բայց ես չեմ կարող դա ինձ թույլ տամ։ Ասեմ ինչու, որովհետև տեսեք, ժամանակ էլի որ մենք քրոնոմետրաժով նայենք, հա, մենք հիմա կարող ենք մաքրել։ Վաղը կբացվեն բոլոր սահմանները, կսկսեն գալ տուրիստներ։ Այսինքն դեռ փաստ չի, որ վաղը մյուսօր այդ նույն շարունակական արդեն Արտասամանյան, եթե լրահոսը կարդա, կտեսնեք, որ բոլորը կանխատեսում են երկրորդ ալիք աշնանը։ Հիմա դու չես կարող քաղաքացուն ասել, էս պահի համար արա, ու խոստանում եմ ամեն ինչ կանցնի։ Դե այս պահ նկատում եմ ժամանակավորը մինչև օրինակ նույնը, եթե հիմա բոլորը կրեն դիմակներ, բան, ախտանեն ձերքերը, պահպանեն սոցիալական հերավորությունը, շատ կնվազի։ Առողջապահական համակարգի վրա բեռը կթեթևանա ահավոր։ Այնուամենայնիվ, խոսելով հենց քարտեզի մասին, Տիկինջ Արխիվալակյան, մենք անընդհատ բարձրաձայնեցինք և քաղաքացիներն էլ խոսեցին ինչ-որ չափով անձնական տվյալների մասին։ Եվ այս հարցը շատ հաճախ է շահարկվում քարտեզի հրապարակումից հետո, դուք լինելով առողջապահական ոլորտի մասնագետ։ Ինչ գնահատական կտակ այս նշումներին և այս մեկնաբանություններին։ Իսկապես մենք ունենք անձնական տվյալների հրապարակում այս քարտեզի միջոցով։ Սա տեղին մեկնաբանություն է։ Ես կարծում եմ տեղին չէ մեկնաբանությունը, որովհետև որևէ տեղ, որևէ կերպ, որևէ անձնական տվյալ դեռ հրապարակված չէ։ Ընդհանրապես այս աշխատանքը արվել է այն բանի համար, որպեսզի մեկ անգամ ևս զգուշությունը մեր քաղաքացիների բարձրացվի, զգոնությունը, որպեսզի կարողանանք բոլորս միահամուռ ուժերով պայքարել անտեսանելի թշնամու դեմ։ Որևէ անձնական տվյալ մինչ օրս որևէ քաղաքացի չի դիմել, որևէ գանգատով թեժ գծեր ենք ստանում եւ այլն, որ քաղաքացիները դիմեն եւ ասեն, որ մենք կորոնավիրուսով վարակված ենք, մեկուսացված ենք, թեթև ընթացքով ենք տանն ենք բուժում եւ մեր տվյալները այսինչ վայրում է հայտնվել կամ մեր հարևանը կոնկրետ էսպես դիմել է, ընդհանրապես կատարվել է աշխատանքը, որպիսի մեր այս իրավիճակից ստեղծված արտակարգ իրավիճակից կարողանանք բոլորս միահամուռ ուժերով մի փոքր զգոնության, մի փոքր աշխատանքի եւ բոլոր միասնականության շնորհիվ պայքարենք եւ հաղթանակած դուրս գանք այս վիճակից։ Դուք խոսեցիք հարևանների միջև եղած հարաբերությունների մասին, հա՞։ Ունենալով ձեռքի տակ նման քարտեզ եւ բոլորս էլ ինձ թվում է այս օրերի ընթացքում արդեն մտել ենք, տեսել ենք արդյոք մեր շենքում կամ մոտակայքում կամ վարակակիրներ եւ նաեւ աշխատելով քաղաքացիների հետ, ի՞նչ եք տեսնում։ Մենք իսկապես ունենք հանդուրժ ժողովականության հետ խնդիրներ, թե այնուամենայնիվ այսօր հասկանալով, որ COVID-19-ը մեր կողքին է, մենք փորձում ենք զգուշանալ, բայց միևնույն ժամանակ նաև բավականին տոլերանտ ենք հիվանդների հանդեպ։ Ինչ իրականության մեջ ենք մենք։ Այս 3-4 ամիսների ընթացքում որևէ այդպիսի խիստ գնահատական, որևէ այդպիսի խիստ մոտեցում բժիշկների, քաղաքացիների կողմից դեռ չեմ հանդիպել։ Ընդհակառակը տեսնում եմ ավելի հանդուրժողականության բարձրացում քաղաքացիների, բավականին զանգեր ենք ստանում, որ ոչ թե հիվանդն է զանգահարում մեզ, այլ ընդհանուր ընթացակարգը չտիրապետելով հարևաններն են զանգահարում կամ ինչ-որ ընկերներն են զանգահարում, որոնք կարող են ավելի հստակ ճշտել իրականությունը, հասկանալ եւ օգնել հիվանդին։ Եթե քաղաքացին ունի ջերմություն, որևէ մեկի մոտ ինչ որ կլինիկական ախտանիշներ ենի հայտ եկել, ինչպես պետք է դիմել բժշկին, առաջին հերթին ու օգնությանը պետք է դիմել, ինչպես պետք է ընթացիկ խնդիրների հարթման համար, գուցե ինչ որ անհասկանալի իրավիճակ է ստեղծել։ Կարծում եմ, սա նաեւ շատ լավ հարթակ է, որպեսզի մենք շատ կարճ այդ ուղեցույցը տանք, հա, հեռուստադիտողին։ Եթե իսկապես հարևանների շրջանում է կամ ընտանիքում է որևէ մեկը ունի ջերմություն, մենք բոլորս հասկանում ենք, որ առողջապահական համակարգը հիմա ծանրաբեռնված եւ խիտ ռեժիմով է աշխատում։ Ինչ է պետք անել, ուր զանգահարել առաջինը եւ ինչ քայլերի գնալ։
Այո, հիմա մանրամասն մայիսի 21-ից 2020 թվականի առողջապահության նախարարի հրամանով 1606A թեթև անախտանիշ միջին ծանրության կորոնավիրուսային հիվանդության դեպքերը վարվում են տեղամասային թերապևտների կողմից։ Առաջին հորդորը խնդրանքը մեր բնակչությանը ցանկացած տիպի գանգատ, ցանկացած տիպի անհարմարության զգացողություն եւ այլն բոլոր հարցերով առաջին հերթին կապվեն տեղամասային թերապևտ պեֆների հետ իրենց սպասարկող Երևանի քաղաքապետարանի սայտում մեր բոլոր բուժհիմնարկների հերթապահ հեռախոսահամարները տեղադրված է, որևէ գաղտնիք չէ դա, բացի դա բոլոր բժիշկների իրենց անձնական հեռախոսների տվյալները միանգամից ակնկալեն, որ օրինակ տեղամասի պոլիկլինիկան իրենց կընդունի, բժիշկը կընդունի, թե օրինակ հնարավոր է տարբերակ, որ քանի որ աշխատանքը բավական խիտ է, բժիշկը խնդրի, որպեսզի ցածր համեմատաբար ծածր ջերմություն ունենալու դեպքում, օրինակ, վերահսկողությունը ինքը պացիենտը անի, անթատ տեղեկացնելով բժշկին եւ հետո արդեն բժիշկը հասկանա հետագա քայլերը։ Այո, բոլոր քայլերը ամրագրված է նախարարի հրամանով եւ այդ բոլոր ընթացակարգը առաջին հերթին բժիշկը մանրամասնում է հիվանդին, քաղաքացուն, որը որ զանգով տեղեկացնում է, որ ինքը գանգատներ ունի։ Եթե հիվանդին անհրաժեշտ է որևէ կլինիկո լաբորատոր քննություն իրականացնել, մենք չգիտենք տվյալ քաղաքացին որ դիմում է, կովիդ հիվանդությամբ է դիմում, թե ընդհանրապես այլ գանգատներ է նշում, դրա համար մենք քաղաքացիներին, եթե թույլ է տալիս կարգավիճակը, իրավիճակը, խնդրում ենք, որպիսի մոտենան պոլիկլինիկա հետազոտություններ անելու համար։ Այնուհետև առաջին խնդիրը անամնեսիկ տվյալների մուտքագրում, հավաքագրում, որից բժիշկը կողմնորոշվում է, ինչ հետագա քայլեր պիտի արվի տվյալ քաղաքացու հետ։ Գուցե քաղաքացին նշում է, որ ունի ջերմություն եւ այլն, բայց չի կարող որևէ մոտենալ պոլիկլինիկա, ելնելով կարգավիճակից, հաշմանդամության խնդիր ունի եւ այլն, այդ դեպքերում բնականաբար բժիշկն է այցելություն կատարում հիվանդիտուն, որպիսի որևէ հիվանդ առանց բուժօգնության չմնա։ Քանի որ խոսեցինք եւ դուք էլ խոսեցիք տոլերանտության մասին, պարոն Սարգսյան, ինձ մոտ օրինակ միշտ տպավորություն է եղել, որ հակառակը նեղ օրերին, այսպես ասած, դժվար իրավիճակներում մենք բոլորս միավորվում ենք։ Ռեպորտաժում լսած կարծիքները այն մասին, որ օրինակ նույն վարակվել բարի նկատմամբ մենք ունենք որոշակի պիտակավորված վերաբերմունք, ձեր վերած նաև օրինակները գալիս են կասկածի տակ դնելու, հա, այդ համոզմունքը, արդյոք մենք իսկապես ունենք այդ տոլերանտությունը։ Դուք տեսնելով իրավիճակը, ինչպես կգնահատեք, մենք ռեալ այն ժողովուրդ ենք այն մենթալիտետով եւ մտածելակերպով, որ մենք շատ ադեկվատ հասկանում ենք, որ այս իրավիճակում հայտնված մարդուց վախենալ պետք չէ, պարզապես պետք է զգուշանալ եւ պահպանել առողջապահական նորմերը եւ ոչ մի կերպ այս մարդիկ չպետք է դուրս մնան հասարակությունից։ Իմ կարծիքով, տեսեք, այդ նոր բառն ամեն ինչ փոխում մոտեցման մեջ։ Այո, մենք այն ազգն ենք, որը որ դժվար օրերին միշտ միասնական է, անկախ տարբեր տեսակի, թե քաղաքական, թե հայացքներից, թե սոցիալական խնդիրներից եւ այլն, հա։ Բայց տվյալ դեպքում նոր բառը, նորից եմ ասում, կորոնավիրուսի նորը եւ անծանոթ աշխարհին մարդկանց ավելի շատ խոճապահար է անում, ինչ որ միտեղ անորոշության մեջ է գցում, դրա համար մի քիչ չեն պատկերացնում։ Պլյուս դրամատիկություն չէ, որ օրինակ առաջին օրերին, երբ դուք բերում էիք օրինակները, երբ 1, 2, 3 վարակակիր էր եւ հստակ էին աղբյուրները, մարդիկ շատ ավելի քիչ հանդուրժող էին, քան այսօր, երբ մենք օրեկան ունենում ենք մի քանի 100 վարակակիրներ եւ իրենք մեր կողքին են եւ հենց նոր բերված օրինակով հարևանը հարևանին կարող է ինչ-որ բանով օգնել, կարող է ընկերը ընկերոջը ձեռք մեկնել եւ այլն եւ այլն։ Այսինքն, այսպես ժամանակի ընթացքում գուցե այս վերաբերմունքն էլ փոխվեց։ Դե ժամանակի ընթացք, որովհետև տեսեք, սկզբում դա լոկալ, ինչ 1, 2, 3, 10 մարդու խնդիր էր, այս պարագայում արդեն մենք զգում ենք, յուրաքանչյուրս է զգում, որ իրար պետք է օգնել, որովհետև տարածումն ամեց, որովհետև 10 վարակակրի դեպքում լրիվ այլ մոտեցում է, թե հոգեբանական, թե ընդհանուր ռազմավարությունը, մի քանի հազար կամ տասնյակ հազարի դեպքում լրիվ այլ է։ Դու քեզանից անկախ, նույնիսկ ավելի շուտ, հա, քո մարդկային կողմը ավելի դիմացինին օգնելու կարեկցը, ու այս ընդհանուր է, այս արանքում, դեք ինչ, երբ որ
Դա նաև փոխում է, նա որ սկսել է մտնել մարդկանց տներ, մեկի հարազատ այս վարակվեց, տեղափոխվեց հիվանդանոց, մյուսը ջերմեց եւ այլն, հա։ Այս պարագայը մի քիչ մոտեցումը անցալումը սկսում է փոխվել։ Հնարավոր է, որ մենք ուղղակի ինֆորմացիայի պակաս ունենք, այսինքն օրինակ մտածում ենք, որ սկզբում կամ գոնե մտածում ենք, որ այս վարակը դիպչում է, այսպես ասած, միայն այն մարդկանց, ովքեր չեն պահպանում շատ սանիտարական կամ հիգիենայի կանոնները։ Գուցե այս բոլոր ինֆորմացիայի բաց թողումներն են նաև, որ ինչ որ կեր պազդում են այդ բացասական։ Մի բան հստակ ֆիքսենք, որ գրեթե ամեն օր պարետատան Ժողովից հետո վարչապետը, ինչպես նաև տարբեր բժշկական ոլորտի մեր մասնագետները, հա, խոսում են, ներկայացնում են, թե իրավիճակը գրեթե ամեն օր դա արվում է։ Այսինքն, ինֆորմացիայի պակաս այսօր ըստ իս չկա։ Կա ապատեղեկատվության պերեդոս, որը որ այսօր ամեն տեսակի փորձում է։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, ուրեմն դեռ մոտ 2 ամիս առաջ ինչ-որ ստատուսներ էին հայտնվում, որ մահացողի հարազատին գումար են առաջարկել, որ գրեն, որ դա կորոնա, ինչ-որ դա հիմարություն էր, ասենք, որ բժիշկը փող է առաջարկել, ինչի համար, որտեղ է դրա տրամաբանությունը, ախր էйֆորիկ տարածումը, վախը, չգիտեմ, որտեղ է դա, բժիշկը ինչի համար դի փող տա եւ այլն։ Ես հատ-հատ ուղիղ 1 ամիս բոլոր նման գրառումներ կատարողների ստատուսների տակ փորձել եմ հեռախոսազանգով մի ձև կապվել եւ այլն, ասել եմ, խնդրում եմ, գոնե մեկ հեռախոսի համար տվեք ինձ, մեկ փաստ, եթե նման բան կա, մենք հասկանանք որտեղից է դա, բայց չկա տենց ման, չի կարող լինել, ես վստահ եմ, մինչև այսօր չկա գետ մեկ դեպք, որ ապացուցված լինի նման, դա ընդհանուր, ասում եմ, դա ենք ստեղծվող քաոսն է, ես հիմա չեմ ուզում տանեմ այլ դաշտ, քաղաքական եւ այլն եւ այլն, բայց դա շատ տհաճ քաոս է ստեղծվում, ինչ-ինչ պատճառներով ես կարծում եմ, որը որ միտված է քաղաքացիներին մոլորեցնելու։ Բարոսերցեն, մենք մի քանի անգամ խոսեցինք ու նշեցինք հանդուրժողականության թեման մի պարզ պատճառով, որովհետև այս օրերին շատ հանդիպեցինք նաև քարտեզի տարածումից հետո այն մտքին, որ սա կարող է թշնամանք առաջացնել մարդկանց շրջանում միմյանց հանդեպ։ Հենց այդ պատճառով էլ բարձրացնում ենք այս թեման։ Իսկ դուք մտածում եք, որ քարտեզի հրապարակումը ոչ մի կերպ թշնամանք առաջացնել մեր քաղաքացիների միջև չի կարող։ Դե հատուկ կեն դեպքերը չենք կարող մենք հիմա ընդունել որպես օրինակ։ Հատուկ կեն դեպքերը առանց քարտեզի էլ կլինի։ Ընդհանուր առմամբ, հա, ընդհանուր առմամբ ես օրինակը բերեցի, չէ՞, որ եթե չեմ սխալվում, դա մարդուն էր, որ պատին գրել էին։ Դա ինչ որ մի մարդու կամ մի քանի մարդու մտածելակերպ կարա տենցը լինի։ Դրա համար պետք չի դրան ուշադրություն դարձնել։ Պետք է հասկանալ այդ նույն քարտեզը ինչքան օգուտ է տալի ու ինչքան վնաս։ Հիմա տվյալ դեպքում մենք ունենք օգուտ ապիկները, որոնք բիսետկայում նստած ամեն օր նարդի են խաղում կամ իրար հետ զրուցում են առանց դիմակի, դե վստահ եմ, որ որտեվ չեն տեսել, որ սկորին եկավ, շտապ օգնություն եկավ, իր հարևանին տարավ եւ այլն, չի տեսել ինքը, հա, գիշերն է եկել, որտեվ շատ կամ սեփական մեքենայով են տանում հիվանդանոց, որ հանկարծ ոչ մեկ չտեսնի, այդ պապիկները տենց այն որ հավատում են միայն տեսածին, իրենք նույն ձեւ շարունակում են ապրել, բայց երբ որ իրանց թորը կամ զավակը կամ աղջիկը գկա կասի, գիտես, պապ ջան, պապի ջան, տես, սենց քարտեզը նրա մեր բակում կա, պապիկը արդեն մի քիչ այլ կերպ կսկսի նայել։ Տեսեք, խոսելով օգտակարության մասին եւ տվյալների հավաքագրման մասին, ինչը շատ կարեւոր է, մենք նաեւ հասկանում ենք, որ այսօր Երևանում մեծ քանակությամբ քաղաքացիներ գնում են, դիմում են պոլիկլինիկաններ, եթե ունենում են որոշակի ախտանշաններ։ Եվ պոլիկլինիկայի բժիշկները ինչ-ինչ դեպքերում կամ ուղարկում են քաղաքացուն թեստավորման կամ չեն ուղարկում թեստավորման։ Տիկին Չարխիֆալակյան, եթե մենք արդեն պոլիկլինիկա ունենք դիմաց քաղաքացի, որը դեռևս տեստ չի հանձնել կամ դեռևս տեստի պատասխանը չունենք, այսինքն չգիտենք նա վարակագիր է թե ոչ, այս քաղաքացու տվյալները պահվում են մեզ մոտ, թե մենք առանձնացնում ենք միայն այն դեպքում այդ քաղաքացու տվյալները, երբ ունենում ենք տեստի դրական պատասխանը։ Մի փոքր մանրամասնեմ, ինչպես է կատարվում նմուշառումը շրջիկ բրիգադներով, պոլիկլինիկաներով եւ այլն։ Ուրեմն առողջապահության նախարարի հրամանով մենք առանձնացրել ենք Երևանի քաղաքապետարանի ենթակայության բուժ հիմնարկներում 3 դետքային լաբորատորիաներում իրականացնում ենք նմուշառումը։ Բացի դա ունենք շրջիկ մեքենաներ, որոնց միջոցով անմիջապես, եթե քաղաքացիները ունեն չեն կարող մոտենալ պոլիկլինիկաներ, այդպես են ցանկանում, տանը հիվանդը չի կարող գալ եւ այլն
հաշմանդամության խնդիր ունի, շարժունակակության հետ խնդիր ունի այդ դեպքերում, մենք շրջիկ բրիգադներով մոտենում ենք հասցե եւ նմուշառումը իրականացնում ենք, այնուհետեւ նմուշառումը պահպանելով բոլոր նորմերը եւ կանոնները տեղափոխվում են հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի լաբորատորիա, որտեղ արդեն մնացած հետագա հետազոտությունը կատարվում է եւ այնտեղից արդեն ստանում ենք պատասխանները կամ դրական կամ բացասական։ Մենք արդեն գիտենք, որ rapid test-երը չեն օգտագործվում նախարարության կողմից եւ այսօր թեստը նմուշը հանձնելուց հետո թեստի պատասխանը ստանում ենք 24-ից 48 ժամ, նայած թե ինչ ծարաբեռնվածությամբ է աշխատում լաբորատորիան եւ այլն եւ այլն։ Ինչ է տեղի ունենում այս ժամերի ընթացքում այն քաղաքացիների հետ, ովքեր հանձնել են նմուշը թեստի։ Դա նույնպես ամրագրված է, ինչ են անում քաղաքացիները եւ քաղաքացիների կողմից եւ բժիշկների կողմից հեռախոսազանգերի միջոցով հստակ ամրագրված է, որպիսի հիվանդի ողջության մասին իմանալ, ինչպես է ջերմության տատանումները, նոր գանգատների կլինիկական նշանների հայտ գալը, բոլորը կապը պահպանվում է թերապևտների հետ եւ թերապևտները հսկողության տակ են պահում, ոչ թե որ կլինի։ Իսկ եթե խնդիր կա տվյալ կլինիկական ախտանիշի հայտ է եկել, բնականաբար բժիշկը կարող է դեղորայք նշանակել, ջերմիջեցնող նշանակել հիվանդի վիճակից ելնելով, իսկ եթե հանկարծ այնպիսին է, որ արդեն հիվանդի վիճակը հոսպիտալացման ենթակայ է եւ այլն, արդեն այլ գործընթաց է, որով կազմակերպվում է նույնպես տեղամասային թերապևտի օգնությամբ։ Գիտեք, ես մի բան ավելացնեմ, էլի ներերություն տեստերի հետ կապված կուզեմ ասեմ, տեսեք, քաղաքացիներ, մենք մեր առողջության մասին մտածող մարդիկ, հա, այսինքն թեթև սիմպտոմ ունենալու դեպքում, այսինքն ոչ թե սիմպտոմ, այլ օրգանիզմի, քո օրգանիզմի անսովոր ինչ-որ մի բան, հա, պլյուս այսքանը որ լսում ես, դու միանգամից անհանգստացած դիմում ես պոլիկլինիկա։ Հիմա ստեղ տեսեք խնդիրը ինչու՞ն է, լինում է ասում են դիմել եմ, չեն տեստավորում։ Ախր այդ հարցում պետքա վստահել բժիշկներին։ Բացատրեմ ինչու, որովհետև այդ հիվանդությունը ունի ինկուբացիոն շրջան։ Եվ այն ձեզ թվացյալ սիմպտոմը, որը կարող է լինել, վիրուսը պետք է զարգանա օրգանիզմի մեջ այնքան, որ տեստավորումը ցույց տա դա։ Ճիշտ պատասխան։ Թե չէ, մենք ունենալու ենք կեղծ բացասական, կեղծ ասելով ավելի առանձին։ Այդ պահին բացասական ցույց տա։ Այդ պահին բացասական է, բայց իրականում այդ մարդու մոտ 3-4 օր հետո սկսեց դրական արտահայտվի ջերմություն եւ այլն։ Այսինքն դրա համար ես գիտեմ, որ պոլիկլինիկաներում նաեւ ասում են 1-2 օր պետքա սպասեք կամ 3 օր, որ տեստավորում անենք։ Այս մյուս հարցը դա է կարևոր, որ մենք ունենանք ճիշտ պատասխան, այլ ոչ թե կեղծ։ Պարոն Սարգսյան, այստեղ հարցի հակառակողմն էլ կա, հա, մենք անդադ խոսում ենք ինքնամեկուսացածների քարտեզի մասին եւ խոսում ենք, թե որքանով սա ազդեց մյուս մարդկանց գոնության վրա, բայց ես կուզեմ, որ դուք նաեւ խոսեք հենց ինքնամեկուսացածների վարվեցողության եւ քաղաքացիական պատասխանատվության վրա, ինչպես ազդեց այս քարտեզը, հա, որովհետեւ պարզ է, որ երբ մարդը ունի կասկած կամ արդեն գտնվում է որոշակի ինքնամեկուսացման շրջանում, քաղաքացիները շատ տարբեր են եւ նրանց քաղաքացիական պատասխանատվությունը եւս շատ տարբեր է։ Կան մարդիկ, որոնք գիտակցում են, թե որքան կարեւոր է մնալ տանը, որքան կարեւոր է պահպանել հեռավորություն եւ այլն եւ այլն։ Կան մարդիկ, որոնք այդ ամենը այդքան էլ լավ չեն գիտակցում։ Արդյոք քարտեզի հրապարակումը որոշակի ազդեցություն ունեցավ նաեւ հենց ինքնամեկուսացածների պահելաձևի վրա եւ նրանք ավելի պատասխանատու քաղաքացիական վարքագից սկսեցին դրսևորել։ Դե ասում եմ, ինձ թվում է, որ շատ-շատերի վրա դա ազդեցություն ունեցավ, որովհետև նույն այդ քննադատությունները, որի մասին սկզբում դուք ասեցիք, համացանցում ասացին, դա հենց նենց չի, այսինքն մարդկանց մոտ նկատելի է ինչ որ չափով, որ ազդել է։ Եթե դա տենց միևնույն լիներ, մարդկանց մեկ լիներ, դա այդքան չէր քննարկվի։ Տվյալ բարագայում ազդումը դա գրեթե բոլորի վրա, որ եթե հիվանդների վրա է ազդում, այսինքն հիմա նայեք, եկեք վերցնենք այն տրամաբանությունը, որ ես ենթադրենք, չեմ հավատում, որտեվ իմ շրջապատում հիվանդ չկա։ Երբ որ ես տեստում եմ քարտեզ, ես տեստում եմ հարազատ ընկերոջս բակը, մորկուրիս բակը ենթադրենք։ Եվ վարքագիծը ու քաղաքացիական պատասխանատվությունը մի քիչ եկեք տարբերակեք, հա։ Մի բան է, որ դու արդեն այդ ամենի մեջ ես եւ հավատում ես, այլևս այն կասկածները, միֆերը, հա, չկան քո գլխում,
բայց միևնույնն է շատ մարդիկ քաղաքացիական ճիշտ վարքագից չեն դրսևորում։ Եվ առաջին հերթին հենց հիվանդները, ովքեր ունեն դրական պատասխան։ Հենց հիվանդները եւ օրինակ այս քարտեզը արդյոք մեծացրել է հավանականությունը, որ մարդը, ով գտնվում է ինքնամեկուսացման մեջ, չի դուրս գա խանութ, չի շփվի մարդկանց հետ, կգիտակցի, կհասկանա, որ եթե ինքը այդ շրջանում արդեն նաև կարմիր կետիկով հա նշված է քարտեզի վրա, պետք է մնա տանը եւ որոշակի կանոնների հետեւի։ Դե տեսեք, մենք ամեն ինչ անում ենք, ամեն ինչ, որ քաղաքացին ընկալի ու վերցնի այդ ամեն մեկս մեր արածի համար պատասխանատու լինենք, թե տեսահոլովակներով, թե բաներային տարբերակով, թե խոսքով, թե ներգրավելով մասնագետների խոսքը, թե նախարարի, քաղաքապետի, հա, այտենց ընդհանուր առմամբ վարչապետի մակարդակով դա խոսվում ու գրեթե ամեն օր, այսինքն դրանից առավել անկեղծ մնում է միայն դուրս գալ փողոց եւ դիմակ բաժանել ու էդել արդեն արվում է 3 միլիոն բնակչություն ունենք մոտավոր, չէ՞։ Հա, պատկերացրեք մեկ բան, բազմահարկ շենք, որտեղ որ ասենք մոտ մի 300-400 հոգի մարդ է ապրում։ Դու չես կարող ամեն բնակարանի դեմը մեկ ոստիկան ժպիտով կանգնացնես, ասես, որ հասի հարգելի քաղաքացի, մի դուրս եկեք։ Դու ինչքան էլ փորձես ընդհանուր մոտեցումը, խստությունը պահես, քաղաքացին էլ պետք է հասկանա եւ օգնի մեզ բոլորիս։ Որովհետեւ այլ լուծում չկա, այդ հիվանդությունը մարդուց մարդ է փոխանցվում։ Այսինքն դու չունես այդ ռեսուրսը, դու չես կարող իդեալական, տոտալ այդ պրոցեսը վերահսկես։ Այնուամենայնիվ, ունենալով մեծ թվով հիվանդներ եւ ստիպված նրանց մի մասին, ովքեր որ ասիմպտոմիկ են կամ ավելի թեթև են տանում հիվանդությունը, ուղարկելով տուն, մենք վերահսկողություն որոշակի իրականացնում ենք։ Իհարկե ոչ ամեն յուրաքանչյուրի դրան մոտ ոստիկան կանգնեցնելով, բայց վերահսկողություն իրականացնում ենք։ Դուք ինչպես եք գնահատում այդ վերահսկողությունը, այն իր արդյունքները տալիս է թե ոչ։ Դե բնական է արդյունք կտա, ես չեմ էլ կարող ասել, որ դա իդեալական աշխատ, որովհետև չի կարող նման process-ի մեջ ամեն ինչ լինի իդեալական։ Իհարկե կլինեն ինչ որ բացթողումներ, կլինեն դժգոհություններ, որոնք որ իմանալու դեպքում մենք մաքսիմալ արագ շտկում ենք։ Մաքսիմալ, այսինքն ինքը նույնիսկ գրոպեների հարց է։ Ինչպեսին է process-ը, միայն զանգեր են, թե նաև այդպես։ Տեսեք, քաղաքացի կա օրինակ, որ ասում է, գիտեք, ինձ պոլիկլինիկայից, ասենք, մի օր չեն զանգել։ Բայց իր ամոթ խնդիր չկա, ուղակի հաստատվել է դրական, ամեն օր զանգել են, այդ մի օրը, ասենք, մի գուցե թվի տատանում է եղել ու ավելի ծանր դեպք է եղել պոլիկլինիկան, տարածքային մի քիչ ավելի զբաղեր ծառաբեռնված է եղել, այդ պահին չի զանգել, բայց ախր դժվար չի ախր վերցնել հեռախոսը ու դու զանգես պոլիկլինիկա, ասես, գիտեք, սենց է, ենթադրենք, էլի, ուզում ասեմ, այդքան բծախնդիր էլ պետք չի լինել, պետքա փորձել իրար օգնել։ Դուք ինչ արխիվ հալական, պարոն Սարգսյանը իր խոսքի մեջ դեռ սկզբում նշեց, որ աշխարհում արդեն խոսում են այն մասին, որ մենք աշնանը կարող ենք ունենալ երկրորդ ալիքը, օրինակ բռնկումը ունենալ, եւ առհասարակ մենք ապրում ենք այն ժամանակաշրջանում, երբ ամեն ինչ անկանխատեսելի է եւ օրինակ ոչ ոք երաշխավոր չի կարող երաշխավորել, որ 1 տարի հետո կամ մի քանի տարի հետո մենք նորից նմանատիպ խնդիրների հետ չենք բախվի։ Նախորդ օրինակ հաղորդման ժամանակ, երբ քննարկում էինք միֆերի թեման, մենք խոսում էինք այն մասին, որ մեր ժողովուրդը շատ զգոն է եւ զգուշավոր է տեսանելի թշնամու նկատմամբ եւ միանգամից համախմբվում է ու դեմ է դուրս գալիս, հա, ինչպես օրինակ ցույց տվեց ապրիլյան պատերազմը, բայց մենք ավելի թույլ ենք եւ ավելի քիչ զգոն ենք անտեսանելի թշնամու դեպքում։ Ինչ է կարծում, ինչ անել, որպեսզի մենք կարողանանք այս մշակույթը եւ այս մտածելակերպը մտցնել մեր հասարակություն, որովհետեւ խոսքը միայն նոր կորոնավիրուսի մասին չէ, խոսքը միայն այս բռնկման մասին չէ, սա մոտեցում է, որը այս օրերին եւ այս ժամանակներում մենք պետք է ունենանք։ Բնականաբար հսկայածավալ աշխատանք է իրականացվում բոլորի կողմից, ոչ որևէ մեկին չեմ ուզում առանձնացնել, բոլոր կառույցները, բոլոր եւ նաեւ բնակչությունը, բնակչության բավականին մեծ զանգված կատարում է աշխատանքը ամենօրյա եւ լրահոսին են հետեւում եւ իրենք ցանկանում են իրենք պաշտպանել, պահպանել այդ բոլոր կանոնները եւ այլն, որպիսի միահամուռ բոլորս միասին իրար ձեռք բռնած այս վիճակից կարողանանք դուրս գալ։ Անտեսանելի թշնամին մի փոքր մեզ խանգարում է եւ պետք չէ մտածել, որ եթե թշնամին անտեսանելի է, ուրեմն գոյություն չունի։
մի փոքր մեր ժողովրդից, մեր բնակչությանը խնդրում եմ, որպեսզի ավելի զգոն լինեն, ավելի բոլորս, ոչ միայն ես խնդրում եմ ուրիշին, այլ նաև առաջինը պահանջում եմ ինձանից, սկսում եմ ինձանից, իմ ընտանիքից, պետք չէ այդ բոլոր խնդիրները դրսում մանգալ։ Ամփոփելով մեր այսօրվա խոսակցությունը կարելի է ասել, որ հաշվի առնելով մեր մտածելակերպը, մեր վերաբերմունքը այս ամեն ինչին, իսկապես քարտեզը այս դեպքում իր ազդեցությունը որոշակիորեն ունեցել է, այն առումով, որ մենք օրինակ մի քանի անգամ նշեցինք արդեն եւ պարբերաբար դրա մասին հիշատակվում է, որ այսօր վարակի տարածման հիմնական աղբյուրներից են օրինակ բակերը, բակերում տեղադրված աղավարները, որտեղ հավաքվում են շենքի բնակիչները եւ միասին ժամանակ են անցկացնում, հաճախ չհետեվելով նաեւ հակահամաճարակային կանոններին։ Եվ այս քարտեզը եւ դրա վրա նշված կարմիր կետիկները գուցե եւս մեկ անգամ մեզ հիշեցնեն, որ COVID-ը այսօր արդեն հասել է գրեթե յուրաքանչյուրի շենք։ Հետևաբար մենք յուրաքանչյուրս պետք է չկորցնենք մեր զգոնությունը այնքան ժամանակ, քանի դեռ այդ քարտեզի վրա կան կարմիր կետեր։ Եվ հիշեք, ունեք խնդիր, եկեք հասկանանք։